Fala, jogador de Barigalos da Game Raiga Canal, direto que tinha sem David Galeana, o Esol Batalhão direto que eu tinha. Ara tinha que bater em Vaz, Giga e Me, que é que custa em Meca. Arkstein, Divine Rana, Puxetion, e Crota, Viking e Mec, Giga e Mec. Հայոցան մինելի ապուշություն, երորդնը կբացենք, հելիսա են զրով, խորնետ են զրով։ Կրասկա ուրուգվայ դզեց, ժողովորդյան ես կրասկա ուրուգվայի համար տնում ենք շատ լայքեր, Այսօրվա այն վիդեոն ես կաներ, եթե ձեզ դուր եկավ մասովա վիդեոն, ապա դրեք լայք և բաժանորդագրվիկ իմ ալիքի ստեզիցին։